Ինչպե Նինոս Մինդայի քաղաքապետը։ Նինոս Մինդայի քաղաքապետը Անիվարդ Մոսոյանը։ Քաղաքապետը։ Նինոս Մինդայի քաղաքապետն է Անի Մոսոյանը։ Ո՞վ է Նինոս Մինդայի քաղաքապետը։ Չգիտեմ։ Ո՞վ է Նինոս Մինդայի քաղաքապետը։ Անի Մոսոյանը, ո՞վ է։ Այո, ես չգիտեմ։ Ո՞վ է Նինոս Մինդայի քաղաքապետը։ Ես ի՞նչ գիտեմ։ Ինձ ի՞նչ պետք է ոճացեմ։ Ո՞վ է Նինոս Մինդայի քաղաքապետը։ Անիվարդ Մոսոյանը։ Ո՞վ է Նինոս Մինդայի քաղաքապետը։ Անիվարդ Մոսոյանը։